Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում ձեր հաջողակ գույնն է 2023 թվականի համար։ Ըստ տարվա ծնվածների։ Սիրելիներս, 2023 թվականի բոլոր տեսանյութերը կհավաքագրեմ մեկ playlist-ի մեջ, ինչպես նաև ցանկացած թեման կունենա իր առանձին playlist-ը։ Ըստ չինական կենդանակերպի, ջրային նապաստակի տարին սկսվում է հունվարի 22-ին, 2023 թվականի և կավարտվի 2024 թվականի փետրվարի 22-ին։ Ջրային նապաստակի տարում հարստության տարը կրակն է, իսկ հաջողակ գույնը դա վարդագույնն է։ 2023 թվականի մենք պետք է ավելի հարգալից լինենք մեր դիմացինի հանդեպ, ինչպես նաև կարիքավորների հանդեպ։ Ճագարը բախտի և բարգավաճման խորհրդանիշն է։ Ճագարի տարում ծնված մարդիկ հանգիստ են, անդրդվելի և հազվադեպ են խուճապի մատնվում։ Նրանք խաղաղ կյանք են վարում և միշտ լավագույն որոշումներն են կայացնում։ Իսկ հիմա գույներից։ Որն է 2023 թվականի տարվա երջանիկ գույնը։ Դա վարդագույն երանգն է։ Եվ գոյություն ունեն 3 բարենպաստ գույներ, որոնք գրավում են գումար, սեր և առողջություն։ Դրանք են կարմիրը, կանաչը և կապույտը։ 2023 թվականի երջանիկ թվերն են 3-ը, 6-ը, 18-ը և 38-ը։ Այս տարի դժբախտություն բերող գույնը դա շագանակագույնն է։ Վարդագույն երանգ 2023 թվականի կրելու ամենասիրելի գույնն է, և դուք նաև կարող եք այդ գույնի դրամապանակ գնել, եթե ցանկանում եք հարստություն ներգրավել ձեր կյանք։ Վարդագույնը, կարմիրի ամենանուրբ երանգը, սիրո գույնն է։ Կարմիր երանգ։ Ընդհանրապես սա բախտի գույնն է, որը շատ հաջողություն կբերի ձեզ։ Կարմիրը ներկայացնում է կրակի երանգ, կրակի էներգիան նաև։ Միայն չի կարելի չափի չատ օգտագործել, քանի որ այն կարող է վտանգավոր դառնալ։ Կանաչ երանգ։ Շատ հաջողակ գույն է 2023 թվականին։ Այս գույնը կբերի շատ մեծ հաջողություն, բուժիչ էներգիա, ինչպես նաև ապահովում է պաշտպանություն ձեր ընտանիքում։ Եթե դուք կրեք կանաչ կամ կանաչ նեֆրիտի զարդեր, ապա ձեր ընտանիքը կլցվի էներգիայով, իսկ դուք կլինեք շատ ակտիվ։ Կապույտ երանգ։ Այդ երանգը կապված է ջրի հետ, որն էլ ձեզ կտա ինտելեկտուալ կրեատիվություն։ Եթե ձեր սիրելիների համար նվերներ եք գնում, լինի դա դրամապանակ թե զարդ, ապա գոնե գնեք երջանիկ գույներից մեկը՝ վարդագույն, կարմիր, կանաչ կամ կապույտ։ Ինչպես նաև ամանորի երեկույթին կրեք այդ երանգներից որևէ մեկը։ Գումար և հարստություն կբերի վարդագույն երանգը, սեր և զգացմունքներ կբերի կարմիր երանգը, ամուր առողջություն կբերի կանաչ երանգը, փոփոխություններ և երջանկություն կբերի կապույտ երանգը։ Բախտավոր գույները ըստ չինական կենդանակերպի նշանների, այսինքն ըստ տարվա ծնվածների։ Առնետ։ Ձեր երջանիկ գույնը 2023 թվականի բուրդունյան կարմիրն է, որը ձեզ կտա գումար և իշխանություն և կօգնի առույգ լինել բոլոր առումներով։ Դուք կլինեք ամենահաջող նշաններից մեկը։ Ցուլեր։ Ձեր երջանիկ գույնը 2023 թվականի դա երկնային կապույտն է։ Այս տարի եղեք հավասարակշռված ձեր խոսքերի, իմպուլսի, հիվանդությունների և նախանձի հետ։ Դուք պետք է ավելի ուշադի լինեք ձեր շրջապատին, տեսնեք, թե ով է ձեր ընկերը և ում վրա եք դուք հույս դրել։ Ձեր շրջապատում ոչ բոլորն են ցանկանում ձեր բարեկեցությունը։ Մի վերաբերեք այն մարդկանց, ում սիրում եք, եթե կզայրանաք, հետևեք ձեր խոսքերին։ Վագր։ Ձեր հաջողակ գույնը 2023 թվականի համար դա կանաչ լայնն է, որը ներկայացնում է հույս, ուժ և ուրախություն։ Դուք շատ բախտավոր կլինեք առողջության և բարեկեցության առումով։ Այս տարի դուք կներգրավվեք բազմաթիվ նախագծերի մեջ։ Նապաստակ։ Ձեր երջանիկ գույնն է 2023 թվականի սաղմոնի կարմիրը, որը ձեզ կտա հանգստություն, համբերություն և բացառիկ գիտելիք։ Որոշումներ կայացնելիս հոգևոր հանգստություն պահպանեք։ Միշտ ապեք բաժանվել,
կամ կտրուկ փոփոխություններ մտցնել ձեր աշխատանքի հետ կապված խնդիրների մեջ։ Ֆինանսական ոլորտում կհասնեք ամենաբարձր կետին։ Վիշապ։ Ձեր երջանիկ գույնը 2023 թվականի դա ֆուշիա վարդագույնն է։ Վերջապես դա ձեզ կբուժի գլխացավերից, միգրեններից, վատ երազներից և պատրանքներից։ Այս տարի կարևոր տարի է ձեզ համար, կգտնեք հոգևոր խաղաղություն։ Դուք վերջապես կգտնեք ձեր գործընկերոջը և ձեր սիրելի բիզնեսը, որն այդքան շատ էիք ցանկանում, ինչպես նաև կգտնեք ձեր զուգընկերոջը։ Օձեր։ Ձեր համար հաջողակ գույն է 2023 թվականի մագենտա երանգը։ Դուք հաջողակ կլինեք աշխատանքի, գումարի, սիրո, առողջության և պլանավորման առումով։ Դրական փոփոխություն տեղի կունենան ձեր տանը, անգամ ձեր քաղաքի կամ երկրի հետ կապված հարցերում, որը ձեր օգտին կլինի։ Այս տարի պետք է ուժեղ լինեք դժվարին պահերին։ Աշխատանքի հետ կապված դուք կդիմեք ձեր ընտանիքի և զուգընկերոջ աջակցությանը։ Հստակ մտածեք առաջ շարժվելու և ձեր շրջապատին օգնելու որոշումների մասին։ Ձիեր։ Ձեր հաջողակ գույնը 2023 թվականի արծաթի կապույտն է։ Սա կլինի ձեր տարին, երբ դուք գործողություններ կձեռնարկեք ազատ լինելու համար։ Ձեզ հետ ունեցեք արծաթե մետաղադրամ կամ կախազարդ, որպեսզի զսպեք ձեր նախանձը, որը առկա կլինի այս տարի ձեզ մոտ։ Դուք պետք է հաղթահարեք առաջացած խոչընդոտներին և դևերին, որոնք կարող են շրջապատել ձեզ։ Այծեր։ Ձեր հաջողակ գույնը 2023 թվականին դա խոտի կանաչն է, անտառի կանաչը։ Դուք կկարողանաք իրականացնել ձեր բոլոր ծրագրերը, բայց դուք պետք է զգույշ լինեք ձեր ռոմանտիկ հարաբերությունների նկատմամբ, քանի որ կարող եք դրանք խզվել խանդի կամ դավաճանության պատճառով։ Պետք է ուշադիր լինեք, թե ում հետ եք շփվում։ Հիանալի տարի է լինելու ձեզ համար, կկատարեք այն, ինչ ցանկանում եք ամենաշատը։ Կգնաք ճամփորդության, ֆինանսապես կառաջադիմեք, կավարտեք ձեր ուսումը և շատ հաջողակ կլինեք ձեր կարիերայում։ Կապիկներ։ Ձեր երջանիկ գույնը 2023 թվականի դա բալի կարմիրն է։ Դուք կառաջադիմեք բոլոր առումներով։ Միջոցներ կձեռնարկեք այլ քաղաք կամ երկիր տեղափոխվելու, ուսումը ավարտելու և մասնագիտական առաջադիմության համար։ Դուք կգտնեք իդեալական զուգընկերոջ և կխոսեք ամուսնության կամ ծնող դառնալու մասին։ Գումարը հեշտությամբ կհայտնվի ձեզ մոտ, բայց պետք է մտածեք, թե ինչի վրա եք դրանք ծախսում։ Նաև զգուշացեք կեղծ սիրուց և թունավոր ընկերություններից, որոնք այս տարի շատ կլինեն։ Ակաղախ։ Ձեր երջանիկ գույնը 2023 թվականի դա կոբալտե կապույտն է, էլեկտրիկ կապույտ, ինչպես ասում են։ Այս տարի ձեր կյանք կգան ռոմանտիկան, ուրախությունը և կայունությունը։ Դուք կարելի ասել վերջապես կդառնաք չափահաս։ Դուք կանցնեք երկու անհաջողությունների միջով, բայց ոչ պարտությունների միջով, որոնք ձեզ միայն ավելի կուժեղացնեն։ Օգտագործեք այս գույնը և բախտը միշտ կլինի ձեզ հետ։ Պետք է դասեր քաղեք այն ամենից, ինչը որ կործանել եք։ Շուն։ Ձեր լավագույն երանգը 2023 թվականի համար դա վարդագույնն է։ Դուք վերջապես կգտնեք այն սերը, որն այդքան անհրաժեշտ էր երջանիկ լինելու համար։ Ի վերջո կայունություն կգտնեք ձեր հարաբերություններում և ձեզ դավաճանված չեք զգա։ Խոզեր։ Ձեր երջանիկ գույնը 2023 թվականի դա նարդոսն է։ Դուք կունենաք լավագույն տարիներից մեկը բոլոր առումներով։ Էմոցիոնալ կայունության տարի է։ Կզարգանաք բոլոր ոլորտներում և առաջին հերթին դուք կսկսեք բարգավաճել ձեր սեփական բիզնեսում։ Այսքանը սիրելիներ, մաղթում եմ հաջող տարի։